Գաֆեսճան արվեստի կենտրոնի դասական երաժշտության համերգաշարի շրջանակում կայացավ բրիտանական Eden Stell դուետի համերգը։ Դասական կիթառի հայտնի խումբը ելույթներ է ունեցել բազմաթիվ երկրներում, մեկ անգամ եղել է նաև Հայաստանում։ Խումբն այս տարի նշում է իր գործունեության 25-ամյակը։ Այս տարվա բոլոր համերգները, այդ թվում նաև Երևանյանը, կիթառահարները համարում են հոբելյանական։ Բրիտանական խմբի արդեն երկրորդ համերգն է Հայաստանում սեպտեմբերի 4-ին Eden Stell դասական կիթառի դուետի համերգը Գաֆեսճան արվեստի կենտրոնում էր դասական երաժշտության համերգաշարի շրջանակում։ Անցյալ ամառ Մարկ Էդենն ու Քրիստոֆեր Ստելը նվագեցին կամերային երաժշտության տանը։ Կիթառահարները Հայաստանի հետ կապված շատ պլաններ ունեն։ Բրիտանացի երաժիշտների նպատակն է առաջիկայում դասական կիթառի միջազգային փառատոն ստեղծել Երևանում։ Խոստովանում են, սիրով նվագում են դասական կիթառի ավանդական երկացանկը, որը հիմնականում իսպանական է, բայց կատարում են նաև մշակումներ և փոխադրումներ այլ գործիքների նվագացանկից, օրինակ բարոկո շրջանից, ֆրանսիական կլավեսինային դպրոցից։ And that works beautifully on the guitar. It has the delicacy of the harpsichord. Դրանք հրաշալի են հնչում գիտարով, միաժամանակ պահպանելով կլավեսինին հատուկ նրբազգացությունը։ Գիտարը զարմանալիորեն նոր երանգներ է հաղորդում դրանց։ Երբ նոր գործեր ենք մշակում, պարզապես մեր հավանելով չենք ընտրում։ Գտնում ենք այնպիսիք, որ մեր կարծիքով կարող ենք նորովի ներկայացնել, նոր շունչ հաղորդել։ Օրինակ Ֆեդերիկո Մոնպուի գործերը, կրկին ավանդական իսպանական ոճի մեջ են, բայց երկու գիտարով առանձնահատուկ են հնչում։ But I think on two guitars because they're Spanish as well, it sounds really special. Գիթարահարների բրիտանական դուետն այս տարի նշում է խմբի եւ համատեղ գործունեության 25-ամյակը։ 25 տարի առաջ Մարկ Էդենն ու Քրիստոֆեր Ստելը հանդիպել են Թագավորական երաժշտական ակադեմիայում։ Համատեղ աշխատանքի ընթացքում ստեղծել են նաեւ Վիդա գիթարի քարյակը, նաեւ Փինչեստերի գիթարի փառատոնի եւ գիթարի համաշխարհային երիտասարդական փառատոնի ստեղծագործական տնօրեններն են։ Հյուրախաղերով մշտապես լինում են Եվրոպայում, նրանց հատկապես սիրում են Ֆրանսիայում եւ Գերմանիայում, ճանաչում են նաեւ Միացյալ Նահանգներում։ Անդադար փորձելով մեծացնել եւ զարգացնել դասական կիթառի երկացանկը, աշխատում են ներգրավել ժամանակակից կոմպոզիտորների։ I think what we've always done, our first thing has always been to try and create new pieces. Առաջին հերթին պետք է փորձել գիթարի համար նոր նվագացանք ստեղծել։ Դաշնամուրի ջութակի թավջութակի հետ համեմատած գիթարը շատ փոքր երկացանք ունի։ Այսօր մի ժամանակակից շվեդ կոմպոզիտորի ստեղծագործություն կլսեք, հատուկ մեզ համար գրված։ Our programs have new music. Դասական կիթառի համար գրող ժամանակակից կոմպոզիտորներին հաճախ ոգեշնչում է հենց ժամանակակից արվեստը։ Ամերիկացի նշանավոր նկարիչ ապակե գործ Դեյլ Չիհուլիի ֆանտաստիկ ինստալացիաները ոգեշնչել են կոմպոզիտոր Յոհանես Մյոլլերին։ Շվեդ կոմպոզիտորը փորձել է ապակու հետ աշխատելու գործընթացը վերածել երաժշտության։ Ստեղծագործությունն անվանել է «Երբ ծաղկում են կոկոնները» և նվիրել Eden Stell դուետին։ Կոմպոզիտորի կարծիքով հենց այսպես է հնչում շիկացած եւ դյուրությամբ ենթարկվող ապակին մարդու ձեռքերում։ Իդեպ Գաֆեսճան արվեստի կենտրոնում հատուկ միջոցառումների սրահի նախամուտքի առաստաղը զարդարում է Չիհուլիի աշխատանքներից մեկը։ Հերմինե Հակոբյան, Վռամ Խանամիրյան, Ձայնագիր։